Ողջույն։ Ողջույն։ Մարտի 25 415 14 աստիճան։ Կարար էլի 15 լներ, չէ՞։ Սա 5-ով վերցնել։ Չեղավ։ Հա, բայց արիվ արդեն լավ վառմա, ես արդեն այսօր շատ տաք եմ ագնվել։ Հա։ Ինձ թվում է Ոչինչ, երեկոյնակ հովին չէր կարան նստել, այսօր կկարան։ Հա, հովին սուրտ էր։ Այդ սախե ջանայդ, հանրահավաքին ենք ուշանում։ 15 րոպե արդեն սկսել առանց մեզ։ Հա, ու կարող է երկար չտևի այդտեղ, ինչ-որ մի տեղ գնան, բան, բաց թողնենք, արի շուտ գնանք։ Դե երևի թաղապետարանից մեկը պետք է դուրս գա բացատրի, չէ՞ ժողովրդին։ Շատ գիտեմ։ Թոթով էլ չեն գնա այսօր, նորից, այս բոլորը թեղիներ են, նայի։ Ոնց որ են գետնախնձոր ելնի բանը, բունը։ Հա լավ, եթե նույնիսկ հիվանդ ծառեր կա։ Հասանք, չի կարելի հիվանդանոց տանել, բուժել, չէ։ Չէ, կարելի է փոխարինել էլի, նենց էլի, ծինիստի ոնց է, ստվերային ծառերով, ոչ թե սաղկամուր ծառերով։ Հայան այդ ծառը լավ ստվերային, այն անկյունում Մոսկովյանի ու Այդ ծառը ընդեղ այդ վիճակին էլ տնգել էին, նենց չէր որ փոքր։ Որտեղից էին այդ վիճակի տնգել։ Դե ես ամենայնդեպս չեմ հիշում, որ ընդեղ փոքր ծառ էր տնկած ու հետո մեծացա։ Ես էի սաղորը վզվզնյակում դու ես հիշում։ Վզվզնյակ այդ ո՞ր թվերի մասին ես դու խոսում, այ Արմեն։ Ասում սկզբից։ Այդ բանկը, որ առաջացավ, այդ վաղտ այդ ծառը գոյացավ։ Հաստատ։ Այո։ Չեմ նկատել։ Դու գիտես, մի օր պետք է Թումանյան գնալ այդ Բրուսովի կողմերը։ Այդտեղ անցյալ տարի չէ տնկեցին։ Հա, անցյալ տարի էր այդտեղ։ Դենանք ինչ է։ Մոնամին է նկատի ունես։ Ինչ կողքերը։ Ծաղկի խանութը։ Չէ, Անայ ջան, Թումանյան։ Ախ, Թումանյան։ Դեպի Թումանյանի տուն թանգարան։ Այնտեղ Բրուսովն է, չէ։ Հա։ Այդտեղ նոր անցյալ տարի դրեցին։ Գնանք տենանք ինչ տեսքի է։ Մի քիչ էլ թող տերևները դες։ Արդեն լավ բացվում են։ Այդ ամենալավ ձևն է իմանալու։ Я так думаю։ Արագացը, չէ՞ վայ, արալերմա։ Տես արդեն ձունը չկա։ Ալելակեսից շատ է։ Առավոտը լավ երևում էր արագացը, ուզեցի քեզ արթնացնեմ մեղքեր։ Ընկել են մարտի խելքին։ Արագացն ու Արարատ այսօր հոյակապ էին երևում։ Արագ ձևափոխվում են սարերը։ Մարտի նման։ Ես թաղամասն էլ դառա ոնց որ սար։ Որը։ Ես դիմացի թաղամասը։ Ծառավաղկյուրի։ Սա չաշեց էլի հորիզոնը։ Հա, հերվից արալերը երևում ալևոր։ Ինչքան մոտենում ենք կորում։ Այս շենքն էլ է փակում է։ Այս կողմն էլ հիշացնեմ արջի վրա Դավիթ Մալյան փողոցն է։ Ինձ անընդհատ աչքիս առաջ այդ Մոսկովյան Մաշտոց Խաչմերուկինն է, չնայած դու ասում ես այդ երևի 10 տարի, 20 տարի հետո ձևի կդառնա, բայց վայ շատրվանը միած շլում է։ Ոյ, ես ինչքան ժողովուրդ է լուծվել։ Շատացան, հա։ Հրապարակը էլի նեղացավ։ Փորձեմ ցույց տալ։ Նեղ դառավ։ Մոտավորապես տենց։ Բեյրութի փողոցից թեքվում ենք, բայց
Տեղ չկար, չգտանք։ Հա, կան մարդիկ ուղղակի լավ չտեսանք, արևը խփում աչքերի մեջ։ Գնանք տառապենք, տենանք որտեղ գտնենք կանգնելու տեղ։ Գրիգոր Լուսավորիչ, հետո կթեքվենք երևի Զաքյան, հա, այնտեղ փորձենք։ Այստեղ դες կանգնել են, հա, կարմիր գծերը, դες։ Հա։ Այս նորը, առաջ չէր կարելի այստեղ կանգնել։ Որտեղ չկա, ես էլ Զաքյան թեքվենք։ Հեննա, հենց ամենասկզբից։ Հա, բայց ուտե կարմիր չկա, գիտես։ Լավ է կանգնենք։ Այսենց արդեն թիթեր էլ կա, տես։ Աջան։ Թիթեր կա։ Տեսա։ Գեղեցիկ այլի օզորով չի։ Ինչ լավ բուրմունք է գալի ան այդ։ Արի այգիով գնանք։ Հələ չեն կանանչում։ Օ, ես բոլորը թեղիներ են, ժողովուրդ։ Նկատում ես, սաղ թեղի է։ Այո, Են կողմը ծառը այստեղից է շատ սիրում, նայ։ Չինարներ են, բայց այս կողմը ահա, ես էլ ստեղից ես ծառը, անայդ ջան։ Ավելի խիտ է, էլի երևում։ Հələ մեքենաս ինչ սազում է այս ծառին։ Տնանք շտրաֆը կգա։ Գծից ես կողմա։ Գնացինք։ Գրիգոր Լուսավորիչ փողոցն ենք կտրում։ Ես ինչ է, մեկ է, չէ, 12 է։ Լավ չի վառում ուղղակի։ Բոլոր դեպքերում կարճ է ավելի, քան թե կարմիրը։ Այս հրապարակը ոնց էր, Ռուսաստանի հրապարակ իմացանք կոչվում է։ Էն է ժողովուրդը։ Հիմա հաստատ ասել են կես ժամից չգիտեմ ով դուրս կգա, սպասեք, ժողովի է։ Մի ժամ անցել է փախչել։ Ինչ, լկստված ձեն։ Դա պետք է լավ ջիկտերներ են, լևիտանի նման բան ձեն ունենան, չէ՞։ Ամեն մեկի ձեռը միկրոֆոն են տալի։ Ցուցարարները ռուսները ակին կան, սիրում են սենց ակցիաներ, հա, հլարեսկում։ Դե երևի են մանումենտի խումբը
Գրին ես ինչ իրանք Հա, ճիշտ է, կար։ Здравствуйте. Ереван everyday? Да. Да, это Галя из Москвы, я вчера вам писала. Ах, это вы. вы писали. Да, я писала. Ваши дети записали вас. Да, и нас, и вот они тоже здесь, дочка с внуком. Вот пришли, ждем, пока мэр выйдет. Ну, не знаю, мало надежды. Нет. Вот хлопают, цапентали. Его зовем, а он не выходит. А, смаканчмен. Спасибо, что снимаете Ереван каждый день. Это вообще супер. Да. Я из Еревана, это Торери и Канач Ереван. Вот, и... Канач Ереван, да? У нас это не активистская, а волонтерская инициатива, где мы картографируем деревья и документируем их здоровье. Вот, и спасибо огромное вам, что вы... Да, и Туманяна сняли, но спасибо вам, что просто вы показываете этот красивый город. И вам спасибо, что занимаетесь таким хорошим делом, нужным. Жаль, сегодня у нас армянская передача, а то вы поговорили. Но мы телефоны возьмем, обменяемся, как-нибудь в воскресенье встретимся, познакомимся с вашими делами. С огромным удовольствием, да. Очень рад вас видеть, просто счастлив. Спасибо. Вот так. А как вам Ереван? Или вы были? Я 30 лет назад была. 30 лет назад, да. Когда эти события случились, я приехала, были тяжелые времена, у меня дочка здесь родилась, но не смогли, как-то тяжело было очень. И уехали в Москву. Ну мы в воскресенье поговорим подробно. А вы здесь случайно или с умыслом пришли? Вы просто мимо проходили или? Нам написали в комментариях, что сегодня вот мы и пришли. А что они хлопают все время? Надо подключиться мне, узнать. Ես միանամ ժողովուրդ, նա հասկանամ ինչ է կատարվում։ Ոչ ծառահատմանը եւ բարբարոսական էտին։ What are this? Կարելի է ստեղ անցնել։ Անցնեմ բավական չեմ կարող։ Դերստատությունը բան է, այնտեղ սակնդեղ են գույլ անցնում։ Ցածր է կամերասում դե գնամ չեմ կարող։ Հետաքրքիր է, որ ռուսներ են շատը։ Ոչ մեկի հետ չեմ կարող խոսամ։ Мне кажется, что вот эта группа здорового зрения – это еще один шаг в стороне слома духа, вот именно того слоя армянской нации, которая умеет думать, чувствовать и отличать добро от зла, а красоту от уродства. Нас ломают методы. Ելույթն էլ է ռուսերեն։ Оправдание после всего, что происходит, после ежедневного потока абсурда, бреда, который на нас льется, у нас просто не остается сил организовывать подобные мероприятия. Во время каждой вырубки деревьев я приходила, чуть ли там не привязывала себя к дереву, делала то, что могу, непосредственно на месте. Но у меня нет душевных сил для организации вот такого мероприятия, поэтому, во-первых, спасибо. Во-вторых, это объяснение, почему, возможно, сегодня армяноговорящих здесь не большинство, хотя мы есть. Ելույթունությունն էլ ասեց։ Հայերեն խոսացողները մեծամասնություն չեն կազմում։ Սիգարետը սկսեմ։ Сломлен будет не тот, кого ломают, а тот, который позволит себя сломить. Որոշում կաշու։ Ահա, անցավ հայերենի։ Մենք կան, որովհետև նրանք վախենում են հենց այս տեսակից, նրանք վախենում են նորմալ մտածող, խղճով մարդկանցից, եւ այդ ծառ հատումը
դա այդ մարդկանց կոտրելու մի ձև։ Ոնց որ խնդրում եմ, չի կոտրել։ Չէ, ես բան չեմ հասկանում, չգիտեմ։ Ճիշտ են անում, սխալ են անում, չեմ հասկանում։ Սխալա, հաստատ, հա։ Աստեղ եկել եմ ելույթ ունեցողների տեղը, հա։ Մենք ուղղակի ձեզ շատ կուզեինք լսել որպես բնիկ երևանցի, որպես такая семья символизирующая. Я еще когда в России жил, постоянно за вами следил, смотрел. Որ Կիրակին ռուսերեն, ես տեսա ռուսախոսներն են շատ, հետաքրքիր է, այդ ինքն է բացատրվում։ Շատ ասաբուններ։ Չէ, հայախոսները քիչ Больше հայերեն խոսքը շատ քիչ։ ավելի անհանգիստ են, հա։ Որովհետև կրկնում եմ, այս ուղղակի ծառնակարգի Դուք մասնագետ եք այդ գծով։ Չէ, ես հայրենադարձ եմ, уղղակի միշտ նայում էի, я давно слежу за ним. Всем здравствуйте, меня зовут Эдгар, и, в общем-то, как житель Еревана, как гражданин Армении, я с удовольствием говорил на армянском, но сейчас я только учу армянский, девушка просто просит, чтобы я говорил по-армянски, и я как бы за тоже, но сегодня я могу говорить по-русски, и, наверное, это у меня получится лучше донести до вас мою мысль на русском языке. Как гражданин Армении, как репатриант, как житель Еревана, я хочу сегодня высказать свое недовольство, прийти сюда, во-первых, сказать спасибо всем тем, кто остался неравнодушным, и, как сказала девушка вот впереди меня, мы как бы часть одной нации, и так получается, что всем тем, кому сегодня не безразличен Ереван, не безразлична в принципе судьба Армении, вы тоже часть нашей нации, не имеет значения, из какой вы страны, из какой вы национальности. Вас беспокоят наши проблемы, и вы имеете голос. И никто не имеет права приходить и говорить, вы знаете, вы это не армяне, у вас нет волосы, потому что сегодня... Որպես մասնագետ կարաք ասեք, սա սխալ է, ճիշտ է, ես ուզում եմ հասկանամ, ես դրա համար եմ եկել։ Այստեղ կան մասնագետներ, ես դրա մասնագետը չեմ, բայց ես դեմ եմ, որ ծառահատում լինի այս ձևերով։ Обсуждать, что нельзя вырезать деревья. Это правительство позиционируется. Որտեղ ես նայեցի մեկը ասում է Շիրայա թափում բան անում, Բուժում կա դրա համար ծառ չեն գտա։ Այդ հաստատ է, հա, բուժում կա։ Որտեղ իրանք գեղեցիկ ծառեր են շատ, էլի։ Вам бы за это не то чтобы лишили мандата, вас бы еще и посадили надолго, чтобы вы это знали. И я не знаю, о какой проблеме просто говорить, мне правда больно. Говорить о проблеме того, что мы не хотим строить детские площадки, потому что это стыдно. Или мы вырубаем деревья, потому что у нас должна быть сакура. Мы в Японии живем. Это полнейший абсурд. И сегодня Винян должен прийти, встать перед нами и объяснить, что это все значит. И если они говорят, идите, занимайтесь своим делом, вы не специалисты, то господин Бегаян, я не знаю, букмекер он или учитель географии, то тогда я тоже ему желаю заниматься своим делом и отстать уже от народа. Все, спасибо. Բա երբ է գալու այդ ներկայացուցիչը։ Չի գալու։ Ինձ թվաց սպասում են, որ գա ինչ-որ մեկը։ Я занимаюсь озеленением, да, спасибо. Спасибо всем, кто так же, как и я, вернулся сюда делать эту страну лучше, делать жизнь здесь качественнее. И мы все сегодня здесь собрались, вне зависимости от того, сколько лет, здесь полно детей, взрослых, стариков, неважно. Мы здесь собрались, чтобы попросить сделать Ереван классным городом для жизни, зеленым городом для жизни и комфортным городом. Եկար անայց։ Տեսա։ Ոնց չէ շիշում Փարիզում իրար հետ։ Չեք փոխվել։ Դժվար է ասել, որ Չէ, բացարձակ չեք փոխվել։ Շատ շնորհակալ եմ, որ էջանք եք արել եկել։ Որովհետև ամոթ է իսկապես, որ մեր Անահիտը շատ դեմ է, որ կտրում են, ես ուզում եմ հասկանամ, հələ որ չեմ հասկանում կարգին։ Շանելու բան չի։ И посмотрите на их озеленение перед их зданием мэрии. Это что-то клоунада. Две кривые тури. Ափսոս, որ հայերը ասիվ են։ Ասիվ են։ Անահիտը գնաց իմ տեղը հիմա։
Ես մեր ծանոթին Տաթևին խնդրեցի, ասացի մենք գնանք այն կողմերը նկարենք, հենց որ մեկնովեկը գա ներկայացուցիչ։ Ներկայացուցիչ դուրս է գալու, տեսնես կանգնելու ենք իրար մեջ զրուցենք։ PR-ներ են ու Չգիտեմ ինձ որ ոնց իրականքի ամեն որը շատ վնասակար է արդեն նաև իմ համար ես իմ Աջան Հայաստան խմբակցության ներկայացուցիչը կանգնած է Հայաստան խմբակցություն, հա? Ամիոբա, իրանք ոչ մի գայրան ունեն, ոչ մտածում են, ոչ հասկանում են։ Այդ շենքում ապրել ենք, այդ փողակում ապրել ենք, այդ ծառերը տնկել ենք Թումանյանով։ Հետո Իսահակյանի վրա ապրել լիքը ծառ ենք տնկել։ Ալեք Մանուկյանը ամենաողբերգական ձևով է կտրվել։ Նենց տպավորություն է, ոնց որ այդտեղ ինչ-որ եղերն է եղել։ Որ ծառ են կտրում, ինձ թվում է դա մարդու են վնաս, ոնց որ մարդու կտրեն։ Ու ոնց կենթանական է էլի այդ ամեն ինչը ազդում է իմ օրգանիզմի դրա ծառը հենց սկսում են կտրել այնտեղից որտեղ արդեն էլ պետք չի էլ չի կարելի արդեն իմ մոտ նես տպավորություն որ կենթանի էակի սպանեցին իմ աչքի առաջ What սպանդա գնում, ուզում եմ դա կանգ առնի։ Ու այն ինչ որ արդեն արվել է, թվում է թե դա էլ հետ բերել չի լինի։ Բայց եթե հնարավոր է դարավոր ծառը հանել տեղից դնել մեկ այլը, ու մենք ինչ որ մեզ պետք է։ Ես ուզում եմ որ այն ինչ որ արվել է Սայաթնովա, Ալեք Մանուկյան, Թումանյան, եւ շարունակ մենք սա պրոյեկտ տնկել, ժողովուրդ լավ է կարա հանեք այստեղ տնկեք, այստեղ։ Թող մեծ ռոզը կոկտանի։ Թող վարդագույն շատ պուրակ Ես մենակ ուրախանամ կգամ ամբողջ օրը կնկարեմ ասում շնորհակալություն բայց այն փողոցները որտեղ որ հետիոտնը ամբողջ օրը գնում գալիս է ընդունեք ու հարգեք այդ մարդկանց ժողովուրդ ստեղծեք մեր համար ես պարտավոր չեմ մեքենա առնեմ որ ազատվեմ այդ խնդիրներից չեմ ուզում ախպեր ուզում եմ փայլեմ իմ քաղաքում խնդրում եմ հետ վերադարձեք ծառերը ոնց անել եք տենց է հետ բերեք էժան ու մեծ քվեր ստեղծող ծառ բերեք չեմ ուզում ձեր թանրվաները in բյուջեից Я хотела сказать, что я здесь достаточно недолго. Я приехала из города, в котором эта катастрофа уже случилась. У нас вырубили все деревья. Просто так. Вся превращается в Ուզում ես դու մնա, ես гнам ընդդուր նկարեմ գամ։ Որտե՞ղ։ Այն կողմերը։ Так и ходить днем на улицу летом, там 40 градусов, как и здесь. Но здесь пока что я вижу еще что спасать, что сгореть. Очень важно говорить, не молчать, бороться за свой воздух, бороться за свою свободу передвижения. Не только под домами проходя, но и ходить по своим улицам летом. Сейчас это надо установить. Կենտրոնի թաղապետը ստեղ էր առաջվա կենտրոնում, ոնց էր անում իրար։ Վիկտորը։ Հա։ Այն առաջի շարքերում էր։ Դե Վիկտորը էլի մասնագետ է, որը շապում, միգուցե Վիկտոր հետ խոսանք։ Да, это ветка дерева, которую посадили в прошлом году, и посмотрите, какого... Вы помните, да, эти деревья, они вот такого высоты. И вот кому я советую сделать следующее. Мы сделаем открытое письмо, я надеюсь, что с представителями нескольких инициативных групп, и откроем сбор подписей для того, чтобы подать это письмо официально в мэрию. И мы надеемся все-таки на диалог с стороны мэрии. Может быть, Laura Виктора.
пару раз, наверное, да. Виктор ջան, ողջույն։ Ոնց է դավան կերեսնա։ Բարևեք։ Մի հատ ձեզանից ուզում եմ կարծիք իմանամ, թե մասնագետ է պետք էլի։ Ես կտանք մենք կոնկրետ ծառայությունների իրավական հիմքերը վերանայել ենք, կներկայացնեմ դուք էլ մի օր ձեր լսարանին կասեք, որ իրականում ոչ մի խայտառակ թույլ հիմքերով ու սրա համար խորը ծանր քրեական հետապնդումներ են պետք է բոլոր պատասխանատուներին։ Առանց հստակ հիմքերի, հստակ ավականու որոշում կա, քաղաքապետի որոշում կա, կարգ կա, կանոնակարգ կա, կառավարության որոշում, չեմ ասում տեղական կառավարության օրենքով, հստակ գրված է, որ դեպքերում կարա Երևանում իրավունք ունեն ծառ գտել։ 5 դեպքից որևէ դեպքը սա չէ, առաջին օրինակ վթարային կարա լինի, չէ՞ որ չգիտեմ, կամ կոնկրետ այդտեղ ճանապարհ պիտի անես կամ անում ես որևէ ծրագիր 5-ամյա քաղաքաշինական։ Թումանյան փողոցում որևէ քաղաքաշինական ծրագիր չկա։ Նոր փողոց չեն կառուցում, չէ՞։ Ոչ մի բան չեն անում, Անկամցելով տիպը բան, բազա մայթեն, Չէ, մայթեն նոր բան նկատի ունեմ, այսինքն որ որևէ բան իրականում առողջ չէ։ 95% առողջ չէ։ Երբ այդ սաղ հարցությունով կամ բանով վազելով գնում փթած գտում են, հասկացաք, սաղով մատով ցույց են տալի։ Իհարկե կարող 80 ծառից մեկը կամ երկուսը կարող լինի։ Դա խորը անցանք է, հանրապես որպես իրավական մասը, բայց նաև բարոյական առումով Երևանի ու երևանցիների հանդեպ։ Բայց ես մի բան ասեմ, մենք անցած տարի թերթերից մեկին խնդրել էինք, իրանք ինտերվյու են ուզում, ես ասացի գնանք, մտնենք, զգուշացնենք Թումանյանի 30 բիզնես մտանք, տնտեսվարը։ 30-ից գիտեք, ասում գիտեք, որ վաղը գալու են ձեր ծառերը կտրեն։ Դա նշանակում է ձեր բիզնեսը կվատանա, որտեղ 6 ամիս Երևան ունես խայտառակ շոկա, մարդիկ սկսել են ենթագիտակցորեն ընտրել օրինակ Պուշկին փողոցը կամ Սայաթն, որտեղ կա պլատաներ կամ Նեղահող։ Ասում դա չի ասում կամ ընդհանրապես պես երևանցի սեփականատերերը, տարածքների բիզնեսները, հարևանները 30-ից 28-ը ասեցի մեզ բացարձակապես մեկ ուզում են կտրում են թող կտրեն։ Այստա շատ անթրոպոլոգիկ խնդիր է, որտեղ Երևանը չի դառնում համայնք, հասկանում եք, քաղաք դառնում է թաղերից։ Դրա համար ասում եք գնանք թաղից թաղ, օրինակ Թումանյան փողոցը, ասենք սկսես Թանգարանից, չէ՞, մինչև Խանջան Ալավերդան, տարբեր թաղեր են, կինո Մոսկվան կլինի, պավիլյոնը կլինի։ Պետք է թաղերով բոլորին հավաքես, ասա եղբայր ձեր թաղի ծառերը կդնում են, այդ ժամանակ չէի կարող, չէ՞, թաղում կներեք 1000 ներողություն, գիշերը վատ բար, թաղի մեծերը կամ տղեկը գալիս են ասում ես ինչ ես անում։ Այսինքն Երևանցին չի թողում իր բակում ծառ տնկի, բայց քաղաքի փողոցի համար ինքը տեր չի, այն չի հետաքրքիր միջա կատարում։ Որտեղ հանկարծակի մարդիկ, իսկ ուղեմ ասում հանկարծակի, այսօր այդ հոակի ղեկավարը նույն հոակի ժամանակին ազատվել աշխատանքից քրեական գործերի պատճառով, այսինքն չեմ հիշում յուրացում էր թե կաշառք էր թե կոռուպցիա էր թե ինչ էր, այդ մարդուն արդեն աշխատանքից ազատել եք։ Վիկտոր ջան, հիմա այդ նույն մարդը ինչ օգուտ ունի, որ այդ ծառերը կտրում է։ Ես շատ բան եմ լսել, բայց չեմ ուզում անձնական, մենա, ասում, կարող ծախում են, փեդից սկսած ծախում են, վերջացրած։ Ստացել եմ 1 միլիոն դրամ։ Հա, իրականում ասենք, եթե մի դուբը վերցնես, կարող 3 խորանարդ, 4 խորանարդ, մի խորանարդը մոտավորապես Երևանում։ Դուբովը արիան կտրել է։ Այո։ Չի կարող պատահել։ Բուսաբանականը։ Այո, բուսաբանականը։ Վայ, ես ինչ եք ասում։ Այդ դեպի ծառավարման այդ կողմը։ Չգիտեմ, ես շատ է, այսինքն գիտեք ինչ։ Բայց մի հատ դուբովան է։ Մի հատ էր, իհարկե, դուբովին մի հատ էր։ Մեկը օրինակն է, կարա այս մաժևելնիկիները կամ տույաները գա կտրի։ Օրինակ։ Չի կարա, չէ, ըստը որն է։ Հիմա չի կարա։ Բայց ձեր ասելը սա քրեական գործ է, ոչ թե միջինգի։ Հիմա կարող է, չգիտեմ, քննչականից ինչ որ մեկը ավարտական ակտի հարցնի կամ շենքի շինթույլտվության հարց ուզում քաղաքապետարանում լուծել, օրինակ եմ ասում, էլ ամեն ինչ սպասում եմ ես այս մարդկանցից։ Այս թուղթը ինձ եք տալու։ Ես այս թուղթը ես տալիս եմ, դուք կարող եք ուսումնասիրել։ Ես բերել եմ, որ համ մեր լրագրողներ, համ մեր մասնակիցներ։ Ձեզ հիմա պետք է, ասա։ Չէ, ես փոխանցեմ ապական, հիմա տալիս եմ ձեզ։ Մի հատ մենակ մի վարքան մեկին մի հատ նշում եմ արևորը ցուցադրել, հա, որտեղ որևէ իրավական նորմալ հիմք չունի։ Ու հավատացած եղեք, մի օր այսպես բոլորս գնալու ենք այդ մարդկանց վատ բան եմ ասում, չեմ ուզի որևէ մեկի ընտանիքի դատապարտվի, ընտանիքից զրկվի, բայց ինչ որ մեկը պիտի մի անգամ պատասխանատվություն կրի, դա կներ Երևանի, դա մի հատ ճարտարապետ էս քաղաքում։ Այդքան անօրինական, էս բարձր շենքերի համար հատկապես կենը։ Մի հատ էս կանաչապ, միջև 2 հոգի պատիժը չկրեն, խելքի չեն գա։ Դա համար անպատիժ են, ով ինչ ուզում անում է, 20 տարի, 30 տարի, հատկապես սկսեց 6 տարին, հատկապես վերջի 2 տարին, ընենց կառուցապատումը, ընենց խորը անհարգանք է Երևանցու հանդեպ, դուք չեք պատկերացնում։ Սենց բան երբևէ Երևանի պատմության մեջ, գիտեք մարդիկ են ժամանակ այստեղ հարցը գիտեք որ ախր հակակշիռներ են եղել։ Ո՞րն է այդ հակակշիռը, որ այսինքն եթե կանաչապատումը սխալ անում, այն ժամանակար թաղապետը կանաչապատման հետ է կամ հիմա չի աշխատում, օրինակ
կանաչապատում օրինակ այդ բնապահպանության վարչությունը պետք է հակակշիռ լինի կամ եթե դա չի աշխատում պետք է լավ ասենք հետ իրավապահ մարմիններ ասեն այլ իրականում անօրինական է սա դուք չեմ ասում դուք տեսել եք Թումանյանի ծառերից 15 օր որ նկար կախացին են որ այս ծառերը վերացրել են նախորդ հա 15 օր պետք է լինի դուք տեսել եք այդ տոմսերը ոչ մեկ այդ տոմսերը չի տեսել հատման դուք տեսել եք հիմքերը ոչ մեկ չի տեսել առավոտ շուտ եկա մեկը մի օր արթնացանք իմացանք հասկանում եք դա իրանց հերթական անհասկանալի պատմություն է պետք է հասկանալ վերջը ոնց է այնտեղ մեկու մեջ ծառեր մնացել է մեկու մեջ ծառեր մնացել է Աբովյանից հետո չէ Սարյանից միջև Աբովյան մնացել է մի հատ ջազվի դիմացի թեղին եւ մի հատ էր Սասի դիմացի կաշտանը բանից հետո կներեք հա չխանգարեք մնացածից հետո հա այդտեղ նայեք եթե ես հարցը մեկ Թումանյանին է հարցը նա հիմա Երևանում հարյուրավոր բնաբաժակներ խնդրում դուք սաղը կալում եք նկարեք ինչքան ազատ բնաբաժակ է Երևանում կենտրոնում քանակ բայց ինքը հազարավոր ազատ բնաբաժակ է թողած այդ դրանք չեն տնկում գնում են ասենք առողջ ծառերներ մեկը մենք մի օր իմանալու ենք խեն դա արել իմացեք մի օր դա պարզվել է որտեղ այս մարդիկ ոչ այդքան խելք ունեն ոչ այդքան շնորհք ունեն ոչ էլ որ կարողանան թաքցնել մենք արդեն կասկածում ենք անձնական ուզում չենք արդեն կասկածում ենք վաղուց ես Վիկտոր ջան էլի մի բան հասկացանք լավ մեկնաբանեցիք մեկ էլ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ այն սրճարանի առջևը որ Փելեշյանի այդ բանը ինձ ասացին դուք եք դրել ձեր ընտանիքը ես եւ հայրս ժամանակ արեցինք որտեվ ախր գիտեք ոնը որ ժամանակին քաղաքային իշխանությունը չէր թողում 2-3 տարի չեն թողում ու պարոն Փելեշյանը ասում էր ախր ինչի է ինքը ասեց չեմ զուն կինո Մոսկվայի դիմացոն սա ասես ախր իրանք պետք է հասկանան ինչի է խաչում որտեվ արտավաս Փելեշյանը 9 տարեկանում որ եկել առաջ անգամ Կիրովականից մամայի հետ Երևան այսպես եկել ու այդ խաչմերուկի առաջին ֆիլմի բանն եմ տեսել այդ ստուդիայի այդ որ հավաքում են հասկանում այդ Սյոմոչնի այդ ոնց է կոչվում ընկերներով էլի աշխատանքը ասում ես այնքան էի տենց տպավորվել ասում մեծանամ դառնալը ինքը այդ օրվանից դա եղել է խաչմերուկով եթե գիտեք հիմա ցավոք նաև կնոջ ինքը հիմա շատ քիչ է իջնում եթե իջնելուց միայն իջնում է հայտնի բանը Ջեմինի Կարոյի կաֆեն է բարբեց ամենալավ կաֆեն է շատ լավ գործ է կարել մերսի դուք եք շատ լավ գործանում որ Էրիկա Յարգովանք ստեսին ձեզ այդ թուղթը ես կսպասեմ ես անպայման ես հեսա ձեզ կուղարկեմ հա իրենք մի վարք եմ հատուակի նշում եմ արել որ ցույց տամ էլի կազմակերպիչներից մեկին ու ես ձեզ կարող եմ ձեր Facebook-յան էջին կամ Դավիթի միջոցով ուղարկել ձեզ Messenger-ով ուղարկեք հա եղավ Վիկտոր ջան շնորհակալություն ուսումնասիրի կտենակ ինչքան այո ես անընդհատ ուզում եմ մի նորմալ հասկանալ ու կտենակ որ լրիվ ուղղակի էմոցիաներ են թե իրոք բան կա էլի դրա տակ մեկ էլ ձեր խնդրեմ դուք որպես շատ լավ հանել հրճակում Երևանի խնդիրն է նկարեք հանած բնաբաժակ կա տեսեք ինչքան ազատ բնաբաժակ կա Երևանում նախ այդ խոսքը հիշեմ բնաբաժակը հասկացա դա տակ է որ պետք է լինի հա ես էլ եմ նկատել շատ է եղավ Վիկտոր ջան ձեզ հաջողություն տեսնեմ ձեզ Ազիվ բանիմաց մարդ հանդիպեցինք անայդ բայց այդ աղջիկը ուղղակի սպանեց այդ դուբովի ալիան եթե կտրել են այդ չգիտեմ չէ ինձ թվում է այդ ամենասիրած ալեան էր իմ դուբովը այդ որ մենք անընդհատ ոնց կարող է մնացել իրանք կտրել են ֆանտաստիկ սիրուն է այն բլուրը որը դեպի մասիվ այդ գիտեմ բայց եւ կտրել են այն կողմը որը դեպի ծառավ աղբյուր է նայում դե այսպես տեղերը դրա համար չեմ սիրում էլի ինքան շատ են ստերը բայց դուբովին ես անպայման կգնամ մի հատ կստուդիամ պետք է գնալու հաշվի շատ գեղեցիկ տեղեր այնքան ֆոտոներ ունեմ այդ դուբովի արած էլ ձմեռը բայց այս հետաքրքիր ֆենոմեն է չէ որ ռուսներն են տենց ակտիվ էլի հա զարմանալի է գիտես ինչով կարելի է սա բացատրել
մարդկության անտարբերությունը իրանց մեջ քիչ է։ Դες Վիկտորը ասեց 36-28, ասեց մեզ միևնույն է, կտրում են թե ոչ։ Դες այդ ինչին է հասել արդեն մարդկանց անտարբերությունը։ Արի գնանք մի քիչ ներքին ստենք էլի։ Այգի չմտնենք։ Կմտնենք, բայց այս նստարանին, դավայ։ Բայց այդ շենքերն էլ իհարկե շատ լուրջ հարց է, սոսկալի է, Վիկտորը որ ասեց։ Ինչ-որ սխալ քաղաք է դառնում։ Դարել էր ու շարունակվում է, էլի, մտածում էին կուղվի։ Այդ խոսքը, որ չեն հարգում ժողովրդին ու քաղաքը չեն հարգում։ Դե եթե ժողովուրդը անդադ պասիվ սկսում են չհարգել, էլի։ Չնայած ժողովուրդն էլ ինքան դարդ ունի այ մարդ։ Բա այդ դարդերը թողած, այդ հողերը, այդ գները, այդ նալոգները, այդ ամեն ինչը, բարձր ծառերը։ Հա, այդ նալոգների մեջ այնքան թղթեր են մտցրել, այնքան բան են արել։ Հետո օրինակ տրանսպորտը ինքը կողքից թվում է թե էլի, որ այդ ինչ գին է, որ 150, որ այդքան դժգոհություն է, էլի։ Բայց ես գիտեմ չունևոր մարդիկ, հա, որ ասենք այդ անպաշտպան շերտերը գոնե ինչ-որ բան տային, էլի, զեղչով կամ չգիտեմ ինչ, էլի, նույն թոշակառուներին եւ այլն, էլի։ Ես ընկերներ ունեմ, որ շատ ծանր են տանում իրանք, իրոք ծանր, ինձ հետ կիսում են։ Այդ նույն ավտոբուսի գինը, էլի։ Լավ։ Ախր այս թեղիները շատ երևանյան են, այնքան սովորել ենք իրանց, չգիտեմ, այդ մասնագետները ճիշտ է, սխալ է։ Չէ, դե Արմեն, եթե իսկապես ծառը վնասված է ուրիշ բան, իսկ երբ որ առողջ ծառը, լրիվ ուրիշ էլի։ Դե հա մենք բունը տեսանք կտրած առողջ էր, բայց առողջ ծառեր էին։ ախր մենք մասնագետ չենք, էլի։ Արմեն, մասնագետը մի դե Վիկտորը ներսից է, ինքը նենց բաներ գիտեր, որ մենք գաղափար չունեինք, էլի։ Իրակարծը։ Դե օրինակ այդ որ օրենքով պետքա 15 օր առաջ կպցնեն։ Կասկադի արջևը որ կտրեցին, ընդեղ կպցրեցին նախորոք։ Իստեղ մի անգամից տես մի օրվա մեջ արդեն լավ չի, էլի, խես օրենքը խախտում, եթե լավ բան ես անում, էլի, արդար գործ ես անում։ Մի խախտի օրենքը, այն մեկն էլ ասում է մի կուբամետրը 1 միլիոն դրամ է, ծախի, դե գնա իմացի հիմա։ Չէ, մի կուբամետրը, թե մի դուբը։ Չէ, մի կուբամետրը, դե մի դուբից երևի մի քանի կուբամետր դուրս գա, նույնիսկ, չգիտեմ։ Ինքը ասեց, один դուբ стоит 1 միլիոն դրամ, ես տենց ասեցի։ Գնայենք, զայնագրած։ Դա Հետաքրքիր է, որ ճշմարտությունը այնքան դժվար է թվում, էլի, բայց հետո մեկ էլ ահագին դեպքեր եմ ես հանդիպել, որ պարզվում է շատ հասարակ բան է ճշմարտությունը։ Ուղղակի կողքից այնքան խարդախ մարդիկ են, էլի, բան անում։ Տես Վիկտորն էլ գնաց, ուրեմն հույս չկար, որ մեկը դուրս կգա։ Բայց Վիկտորը լավ էր, ահագին երկար զրուցեց, ես GoPro-ով իհարկե այդքան հաջող չէր, ոնց որ սենց, բայց ձեռներս կպոկվեր, որ սրանով այդքան պահեի։ Ես էլ եկանք աստեղ։ Ես ասեցի ժողովուրդ, այս ֆակտուրան նենց հետաքրքիր է, որ աչքով նայում ես, այդքան աչքի չի ընկնում անֆոկուսությունը, բայց սենց նայեք լրիվ ոնց որ ֆոկուսը վատ եմ բռնել։ Բայց այս կողքը նայեք ինչ ուժեղ ֆոկուսի մեջ է, էլի։ Անայդ, մենք այն անգամ սխալ արեցինք։ Հիմա ես գնամ
Հետևից, դու ստեղից մի բան ասա, տենան ոնց է լսվում։ Ոչ թե ընդեղից ստեղից էր պետք ասել։ Այ մարդես ծառուղին սաղ թեղի այ ժողովրդի ու ինչ։ Բայց ճիշտ են ասում, բուժում կա, չէ, ասենց չի, որ հենց Ստեսություն։ Ֆակը։ Այս լավ են անում ման են գալի, մի քիչ ժողովուրդը արթնացնեն։ Բայց դու գիտես, ռուսները որ շատ են, իրանք ոնց որ ասենք բանը, չէ, բնության մեջ կան, չէ, ասենք ծտեր բաներ, որ միջատներ բան են ուտում ու ծառերին օգնում են, էլի։ Հիմա ռուսները ոնց որ այդ դերն են խաղում, էլի, այստեղ պետքա կարծում եմ շատ իրանց շնորհակալ լինել այս հարցում, սա ոչ քաղաքականություն է, ոչ մի բան է, էլի։ Սա շատ գովալի Սիրտաբոլնաստ։ Ապրես, սրտացավ։ Շատ հաճելի է այդ սրտացավությունը, էլի։ Ապրեն։ Լավ, ես մի հատ գնամ հիմա Անահիտին խնդրեցի ստեղից մի հատ բան անի, ձեն հանի, ես գնամ տենամ ուժեղա լսվում։ Ստուգենք։ Դավայ Անահիտ։ Արմեն, ողջույն։ Մի րոպե։ Լավ էլի Անահիտ, միկրոֆոնը անջատի։ Անջատ է։ Բա իհարկե։ Ես ոչ ֆայմեցի այ մարդ։ Դե լավ, արի մի քիչ տեղ նստենք, շատ լավ եղանակա։ Կարող է Վարդանյանց մոտ գնանք։ Կառուցումը բանը որ անում են։ Այս վերանորոգումը։ Հա, ոնց որ չի ձգում, թող լրիվ տեսքի բերեն այգին։ Լավ։ Բայց զարմանալի է, այսքան շատ են այստեղ թեղիները, ես հիշում եի շատը չինարներ են, այն կողմն են չինարները, հա, պաստորը։ Բայց այստեղ դուբույլ էր, այստեղ բաներ էլ կային, կաղնիներ էլ։ Դու հիշում ես ամբողջ Ալիյան այդ կաղնիների բաներն էին։ Վայ, Անահիտ, ճիշտ ես ասում, վայ, լրիվ շփոթել եմ։ Այս թեղիներ չեն, այս կաղնիներ են։ Հələ մի անգամ էլ լավ մի հատ գլխից տվեց։ Այո, անընդհատ ընկնում է։ Մեկը ինձ դաշ չեղավ։ Որ սա կաղնի է, ոչ թե թեղի։ Այո, կաղնիներ են, իհարկե։ Ասում եմ կարող է գնային բուսաբանականում ստուգեին, թե այսօր արդեն ուշ է։ Հա չէ, երկար կտևի, հետո այդ փողոցը բան է էլի, սաղ է ժամին խցանում բան, տանջանք է։ Ես մի անգամ որ գործի գնամ, ճանապարհին կկանգնեմ, կմտնեմ։ Հեն է, այնտեղ են չինարները։ Հա, ճիշտ է, դու պետք է գործի գնաս այս շաբաթվա մեջ, չէ՞ ես։ Հա, բայց օրինակ այս մեկը թեղի է։ Այդքան տենց վատ սխալ չի։ Այն մինչև էլ որ ցույց տվեցի թեղիներ էին։ Հետաքրքիր է, բունը։ Իրանք ծառուղի չեն կազմում, ծառուղին է այս։ Հա։ Կաղնիներն են կազմում։ Այս կաղնիների վատն էլ որ են կաղինով խփում է գլխիդ, սրանց էլ է պետք կտրել։ Լավ էլի։ Այ հեն են չինարները։ Ապագա այդ թիշնիկներ Անահիտ։ Ես երեխեքը։ Դե գնացինք։ Դե գնանք մանգալով մեր օրինախախտ մեքենայի մոտ։ Ես ինչ փնթի կաֆե ինձ դրը ցելոֆաններից։
Չէ, այս մասը այդ լուտկեքն էին մենակ, այդ ջրի լուտկեքը, կարուսիլա դինչա։ Են իմ մանկությունից հիշում եմ։ Ես ինչի՞ եմ շարը այստեղ այսքան։ Դա Թնթիությունից ինգու խաչ ենք։ Ոչիլ մնացել են, այ։ Ես չայն արել։ Բայց այդ ինչ-որ բան է, ջրավազան չէ պետք է առներ։ Այո։ Մի րոպե հանա, այդ բանը չկա։ Ինչ է։ Այն բեմ կար, բան կար, ուրա։ Ու այդ այն կողմն է, Արմեն։ Դեպի ձախ։ Դե ցենտրալն Ալիան որն է, այն գլխավոր ծառուղիով դեպի Նելսոն Ստեփանյանի հետ։ Այո։ Հա, հեն այն կողմերն է։ Այն մարդը ինչ են արել դուր։ Սոսկոնում ես չոստը։ Բաներ է, պիվնու ինչ-որ բան են սարքել է, ես էլ սեղաններն է իրան։ Բոչկայով բանով, հա։ Բոչկայով չի, ինչ է, ժիլեզ բանը, մետաղից ինչ-որ։ Մանկական այգին բա։ Ստերնաներ։ Գարե ջրի տեղ, հա։ Չի նմանը։ Այս ինչ են անում ստեղ։ Ինչ են անում, որով։ Չգիտեմ։ Ինչ բան են վառում, խաղում են ուզում վառում, ինչ։ Չէ, ինչ խաղում են, այն դղան ինչ է պչում։ Հա, ճիշտ է պչում։ Լավ, ես մի հատ գնամ գամ։ Դու նստի են նստարանին։ Մոմ ապչում այ մարդ։ Կինոապարատով բանով հա ինչ-որ կինո են նկարում։ Հան այդ մոմ էին փչում, խառույց էր։ Հայ կլետ շիշը բեկալ դատարկի։ Արա։ Այս ֆիլմ եք նկարում։ Չէ, հաղորդում։ Մի վարկյան։ Բեկալ դատարկի։ Շիշը դատարկի, շիշը։ Այս շները ինտերնետով են ծանոթացրել, թե։ Չէ։ Գնացինք անայդ, հաղորդում են նկարում։ Հա։ Ինչ հաղորդում։ Այդ վայմեցի հարցնեմ։ Չէ, այ մարդ հես է անայդ այդ բանը, ես որ ասում էի։ Բեմը։ Դու իր խառնևը իրար։ Վախեց այդ գարե ջրի։ Ինչ են սարքին կարմիրը։ Են մանկական են բաներից են, որ գորկա, մորկա։ Կառույցը սարքեցին, հա, վերջը։ Էլի կիսատ պրատ, տես մինչև վերջ չեմ։ Սա ուրիշ է, սա հալը այդքան մեծ չի։ Հնդեղ է մեր շատ մեծը։ Տենիսի սեղանների տեղը, հա։ Մոտավորապես, հա։ Բայց չի իրևում, հա։ Անետ, դու ակտիվ աղջիկ է, երկել ես ստեղ ըսկի։ Չեմ հիշում, բայց երևի պարել եմ հաստատ։ Ես ավելի պարել եմ սիրում։ Բա ուր են կառույցը, իսկապես։ Բա ես եմ այդ կառույցը նայում, չի իրևում ընդեղ կառույց, այն չի, այն դիմացը։ Այն բուդ առնելու, որ գնում էինք հաշները։ Այնտեղ որտեղ երեխեքը գորգորում են, հետևը։ Լավ, գնանք պարզենք։
Ինչ արեց։ Մեր կյանքն է տենց դասավորվեց։ Սենց չգնա։ Գնանք ոնց ուզում ես։ Վարդերի թուփերը արդեն պես կարմրել են տերևները։ Ինձ թվում է սա էր այդ կառույցը։ Չէ, անա այդ։ Սա փոքր է։ Դե ուրեմն քանդել են, ուրա։ Ես այդ քո ասած երեխեքը, որ երգում պարում գոռում էին։ Ես էլ այդ շենքը, հա։ Հա, հեսա։ Ստեղ են իմ, հա, կարուսելները վանա։ Հա, ես են իմ։ Որտեղ էր, այստեղ ոչ մի երկող պարող երեխեքը։ կարուսել։ Ստեղ էր կարծեմ այդ պինպոնգի բանը։ Այն ցանկապատի մոտ էր ավելի։ Կարող է։ Դե մենք որ Բաքում պինպոնգի սեղան ունեինք, առանձնապես ես այս տեղերում չէի խաղում։ Սանձարձակվել են, հա։ Սիրտը թույլանա։ Ես մտնելու անց կնամ, հա։ Հա, լես բացի։ Այս փոքրիկս կարողացավ Իրար հետ ամենավորում են, խաղ են որոշել, մեկը պարկում են։ Հա, խաղա հնար է այդ մարդը եկել էր կիսվի։ Բայց իստեղը սենց բան չկար։ Այս շենքը ինչ է այդ։ Այս շենքը կարող է իմանաք ինչ է։ Հələ որ վերջնական չեն սարքել չգիտենք, էլի ինչ է։ Չգիտեք, հա։ Ինչ կսազի ստեղ։ Հավանականը հարսանյաց սրա։ Հարսանյաց սրա։ Դա կամ մանկական սրա։ Եղավ, շնորհակալություն ձեզ։ Հարսանյաց սրա։ Մանկական այգու հարսանյաց սրա։ Դե այգու ամենածայրի անկյունում է։ Մանկական սրճարան ավելի կսազեր։ Բայց շատ մեծ է։ Շատ մեծ է, հա։ Չեղավ էլի մի հատ այգի, որ այստեղ նայի քանդել են անայդ։ Ինչ են քանդել։ Չեմ անում, մենա բետոն է այնտեղ։ Ինչ ես ասում։ Ես այստեղ ոչ մի բան չեմ հիշում։ Դե հիմա Ոչ մի կառույց։ բետոնը նաղդ է։ Ուրեմն եղել է։ Հիշում ենք, չենք հիշում։ Կառույցը եղել է։ Դա։ Հա, պինպոնգն էր ստեղ։ Մեկ էլ ստեղ են բանն էր մի մոմենտ։ Են Գագիկ Բեգլարյանը, որ եկան ծեծեցին։ Հա։ Մեկ էլ էդ էր։ Էդ էր, իսկ հետո որ սա նոր կառուցում էր, այնտեղ քաղաք էր, Подземный город обнаружили։ Ոնց էր։ Раскопки, ոնց էր կոչվում։ Պեղումներ։ Այո, մենք մոտեցանք պատեր էին հին քաղաքի։ Այդ սա բան արեցին, էլի։ Հա։ Կամ փակեցին, կամ քանդեցին։ Ինչ անեմ, առավոտվա մեղրը շատացնեմ, չեմ հիշում։ Ինչի մեղրն է։ Շոուտան վրա տենց ասում։ Լոլոն տենց էր գրել։ Այն սրճարանը
ոնց էր, լավն էր, թե ինչ էր, չես հիշում։ Ես ինչ մի հատ սուրճ խմեցի։ Դե գամբուրգերն էին։ Զաքյան փողոց։ Լուլույանն տվեցիր։ Ողջույն Լուլու ջան։ Կարոտել ես։ Շատ։ Ողջույն։ Բոլորին, բոլոր ձեր ընտանիքին Լուլու ջան։ Ոյ։ Սա տեղ է, ազատ։ Հա, ուզում ես կանգնի գնամ բերեմ։ Արդեն երևի շտրաֆը կգա։ Դե վերջ, ժողովուրդ ջան։ Հա, ես ինչ այմորդ։ Չգնանք ընդեղ ուտենք, որտեղ էր, ստեղ էր, ընդեղ էր։ Թե գնանք տունը ուտենք։ Դու գիտես, ես քեզ չեմ կարում մերժեմ Անահիտ, նենց որ խորը մտածի հետո։ Ես արջուշային ուտեի ուզում, բայց հեռու էր քայլելը։ Էսա մի հատ ստեղ է, էս ինչա։ Դե, բայ, էս էդ արենայի դիմացն է։ Բայ էս արենան է, հա, չէ, էս նորմալ է, լավ է։ Էս թողել մի։ Ստեղ երեխեքը երևի շորերը փոխում են բան պարելուց առաջ։ Երևա, սա էլ հլա լրիվս չեն բրծել, տենում ես։ Իսատ պրատա սա։ Հա, այսա թող լավ սարքեն։ Հայր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ։ Այդքան աղաչում ենք, այդքան ցանկանում ենք այդ խաղաղությունը։ Ոնը լինի էլի դա։ Այո։ Եթե առողջությունը շատ թեկիչ մեր ձեռն է։ Դե էլի չէի ասի, որ մեր ձեռն է։ Խաղաղությունն էլ պրինցիպի մեր ձեռն է։ Ավելի շուտ, ավելի շատ, կամ թե առողջությունը։ Եթե ամեն ընտանիքում խաղաղություն լինի, աշխարհն էլ ընտանիքներից է, էլի բաղկացած չէ։ Դե վերջ։